Ողջույն սիրելիներս, այս տեսանյութում լուսնային 20-րդ օրվա վերաբերյալ է, որը կլինի 1 ամբողջ օր, ամբողջ ապրիլի 11-ին։ Լուսնային 20-րդ օրը հոգևոր օր է, որը պետք է անցկացնել տանը ընտանիքի հետ, հաջողության և երջանկության օր է նաև։ Օրը բարենպաստ է ցանկացած գործ ավարտին հասցնելու համար, սակայն հարկավոր է զսպել էմոցիաները։ Այսօր շատերը կարող են իրենց թմրած զգալ, կարծես ձեր առօրյա կյանքը չզգաք, ասես օթերի մեջ կարող լինեք։ Լուսնային 20-րդ օրը անհասկանալի կարոտի զգացում են ունենում։ Օրը բարենպաստ է կարևոր գործեր անելու, ավարտելու և որոշումներ կայացնելու համար, բայց փոքր կենցաղային ամենօրյա խնդիրներ լուծելու համար օրն այդքան էլ հաջող չէ։ Ավելի լավ է այս ժամանակը նվիրել ավելի կարևոր ու նշանակալի նպատակներին։ Պետք է կենտրոնանալ միայն ամենակարևոր նպատակի վրա և չտարվել մանրուքներով։ Մի արեք այնպիսի բան, որը մեծ էներգիա է պահանջում, հրաժարվեք լուրջ ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, նաև ծանր սնունդից։ Օրվա խորհրդանիշն է կոկորտիլոսի պոչով անգղ արծիվ, որը նշանակում է կարիճ և աղեղնավոր նշանների համադրություն։ Հղիություն և բեղմնավորում։ Այսօրը բեղմնավորված երեխան ամբողջ կյանքում կձգտի հասնել իր իդեալին և իր առջև կդնի ավելի ու ավելի բարձր նպատակներ։ Նրանք հեշտությամբ են տիրապետում աստղաբանությանը և հաճախ դառնում են էքստրասենսներ։ Այսօրվա ծնվածները այն մարդիկ են, ովքեր իրենց զոհաբերում են հանուն աշխատանքի։ Իրենք հպարտ և դիմացկուն բնավորությամբ ազնավորություն են, որոնք կարող են առաջնորդել ուրիշներին։ Նրանք կարող են դառնալ աստղ ճանաչված մարդ։ Հաճախ այսօրը ծնվում են իսկական նվիրյալներ, ովքեր ապրում են հանուն գաղափարի և պատրաստ են ամեն ինչ զոհել հանուն դրա։ Վատագույն դեպքում այսօրը ծնված մարդուն կարող է հետապնդել անառակ որդի բարդույթը։ Նրանք հաճախ լինում են զայրացած դեմքով, անզիջում և ոչ համակրելի մարդիկ։ Այսօր կարող եք դիետա պահել մարմնի գեղեցկությանը հասնելու համար, ովքեր դիետայի կարիք չունեն, կարող եք ուտել ամեն ինչ, բացի թռչնամսից։ Ինչպես նաև այսօր կարող եք ձեր սիրելի կամ ընկերների հետ այցելել էկզոտիկ խոհանոցով ռեստորան, փորձեք համտեսել ինչ-որ անսովոր բան, որը նախկինում երբեք չեք կերել։ Օրը բարենպաստ է նաև պահքի համար։ Սանրվածք, ինքնավստահության որոշակի անկում կարող է ունենաք։ Այս իրավիճակից իդեալական ելքը կլինի սանրվածքի գլոբալ փոփոխությունը։ Դուք կարող եք գնալ վարսավիրանոց և ձեզ հանձնել պրոֆեսիոնալին, որպեսզի նա նոր սանրվածք ստանա ձեզ համար։ Կամ դուք կարող եք կտրել ձեր մազերը առնվազն 1 թել ձեր տանը։ Այդ դեպքում ցավոտ մտքերը կհեռանան ձեզանից։ Երկրորդը՝ ձեր տեսողական համակարգի վիճակը կբարելավվի, և երրորդը՝ դուք նոր հայացքով կնայեք ինքներդ ձեզ և ձեզ շրջապատող աշխարհին։ Վերջապես կսկսեք ինքներդ ձեզ դուր գալ։ Մազերի ներկում։ Այսօր ձեռն պահ մնացեք, մազերը ներկելու կարիք չկա, դրանից ոչ մի լավ բան չի լինի, անկախ նրանից բնական թե արհեստական ներգրով եք ներկելու։ Այսօրվա անհաջող երանգը կփչացնի ձեր տրամադրությունը, որը չի վերականգնվի նաև հաջորդ շաբաթ։ Բիզնես և աշխատանք։ 20-րդ լուսնային օրվա բոլոր ձեռնարկումները հաջող կլինեն, եթե անկախ լինեք և վստահ լինեք ինքներդ ձեզ վրա և այն ամենի վրա, ինչ անում եք։ Լավագույն օրերից է նոր աշխատանքի տեղափոխվելու, ինչպես նաև մասնագիտություն ընտրելու համար։ Այն ամենը, ինչ ձեռնարկվում է լուսնային 20-րդ օրը, ուղեկցվում է հաջողությամբ և հաջողություն է ձեզ բերում։ Նպատակ ընտրելով մի կասկածեք և երբեք մի երկմտեք։ Անձնական կյանք։ Եթե ձեզ մի անգամից 2 երիտասարդ ամուսնության առաջարկ են արել և դուք ընտրության առաջ եք կանգնած, թե ում հետ ամուսնանաք, ապա ընտրեք լուսնային 20-րդ օրը։ Այսօրը կխուսափեք սխալներից, քանի որ այսօրը մենք հստակ տեսնում ենք մեր նպատակը և հստակ կանխատեսում մեր իսկ ընտրության հետևանքները։ 20-րդ լուսնային օրն օգնում է մեզ գտնել մեր սկզբունքները և մեծ հաշվով գտնել ինքներս մեզ։ Էզոտերիզմ լավ օր է մեդիտացիայի համար։ Նրանք, ովքեր կարողանում են կարդալ տիեզերքից եկող նշանները, ապա այս օրը կկարողանան դա տեսնել։ Երազները ոչինչ չեն նշանակում, միայն կարևոր են այն երազները, որոնք քնելուց առաջ ցանկացել էիք տեսնել։ Առողջության վերաբերյալ նաև լուսինը աղեղնավոր նշանում տեսանյութը, մեր առողջական վիճակը կախված է լուսնային դիրքից։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի օր։